Bate arde tırıçki ama Այս կրկին համար պարզ երկնքից ինձ են բաժանում այս երկրային շղթաները մեղք ու ատուցում Ձերքի Անքներից, խոր վերքերից, գործ անվում եմ, որոգ այդից վակսել, հրկել եմ չանդություն այմ վածրուր, ու գտնել ուղին իմ դեպի տուն, ու գտնել Վերջ Մալխաս, ես դիակ եմ, մեր սախ պլանները խառնվել է իրար, հիմա ես ինչ պտի անեմ, Մալխաս։ Հատ հանգիստ, հա, ասա տենամ ինչ հեղել։ Էլ ինչ պտի, լի, այ աղբեր ջան, հովան կուրսի է, որ ես Լիլիթին գողացել եմ։ Որտեղից այ մացը, ով է իրան ասե բարձը։ Դո ես ինչ իմանամ, երևի այդ նորոն էլի, կամ ինքնա գլխի ընկել, ես ինչ քաշվել, քաշվարա, ես Դու ճիշտ էիր, գիտես այդ զավենի հաշվով։ Ես զանգել եմ, հարցնում եմ փողերի համար, ասում եմ նստել է հաշվի վրա գումար, ինքը ինձ ասում է, գիտես ինչ, բեր այդ Լիլիթին տուր ինձ, ես հանձնեմ Հովոյին, քեզ էլ միամի ժամանակ տամ, որ այդ գումարը փակվես։ Պաստորեն, Զավենը արդեն գիտի դրա մասին, բարսա։ Հա, Զավենը գիտի, բայց ես իրան ասել եմ, որ էլ սրանից հետո վերջ, ես քո դուդուկի տակ չեմ պարելու, ու ամեն ինչ անելու եմ սրանից հետո ոնց, ոնց որ ես եմ ուզում։ Ես այդ փողերը նորոից կստանամ ու քո օգնությամբ Մալխաս ջան, ես կփախնեմ Հայաստանից։ Ես քեզ ոչ խոստացել եմ կօգնեմ բարսեղ։ Դու արդեն կապվել ես Հովոյի հետ։ Չէ, քեզ հենց դրա համար եմ կանչել, որ խելքի տանք տենանք ես ինչ եմ անելու սրանից հետո, իմ գլուխը արդեն չի աշխատում։ Ես ինչ պետք է անեմ Մալխաս հիմա։ Դարդ մի արա, մի բան կանենք։ Մալխաս, ես վախենում եմ։ Վախենում եմ Հովոն այդ փողերը չտա։ Հանգիստ եղի, Հովոն փողերը կտա բարսեղ, հիմա արի գնանք տանը կխոսանք, մեկ է տեսար մի ամիտ իրարը տեսանք։ Լավ, ես գնամ, դու իմ հետևից արի Մալխաս։ Չեմ կարող անում պատկերացնել, թե դա ինչպես պատահեց, ով էր այդ մարդասպանին ուղարկել ատոմի ետևից։ Չգիտեմ, Լուսինե, չգիտեմ,
Բայց եթե ատոմի հետ մի բան պատահի, ես չգիտեմ ինչ եմ անելու ախրեսվածը։ Բժիշկները ինչ են ասում, գոնե հույս կա, որ վիրահատությունից հետո ատոմը կփրկվի։ Չգիտեմ լուսերը, ես արդեն երկու ժամ աստեղ կանգնած եմ, դեռ ներսից ոչ մեկը դուրս չի եկել, ոչ մի բան չի ասել։ Դու մեղ չունես, Վարդան, դու ամեն ինչ արել ես, որ փրկես ատոմին։ Ատոմը շատ ջահել է լուսինը, ես պտի թույլ չտայի, որ այդքան հեռու գնար։ Դու փորձել ես, ես գոնե դրականատեսն եմ եղել։ Չէ լուսինը, ուրեմն լավ չեմ փորձել լուսինը։ Հուսանք ու աղութենք, որ ատոմի համար ամեն ինչ լավ կվերջանա։ Վարդան, ես հասկանում եմ, որ մեր հարաբերությունների ներկավորակը թույլ չի տալիս, որ դու ինձ վստահես, բայց հավատացնում եմ, որ իմ ասածները առավել քան անկեղծ են։ Ես ցավում եմ ատոմի համար և խոստանում, որ կգտնեմ այն սրիկային, որը փորձել է մահափոց կազմակերպել նրա դեմ։ Լավ են դու նենց ես խոսում, ոնց որ դու ոչ մի կապ չունես ես ամեն ինչի հետ, ոնց որ դու չէիր ատոմին զալուժնիկ պահում, ոնց որ դու չես հրամայել, որ սպանեն նրա տղեկին։ Ես կատարվածի մեջ դու քո մեղավորության բաժինն ունես, ու եթե ատոմի հետ մի բան պատահեց, ես ու դու ողերի դշնամիներ ենք դառնալու։ Վարդան, դու շատ լավ հասկանում ես, հենց ճանապարհը, որ մենք ենք ընտրել, այսպիսինն է։ Ատոմը գիտակցաբար է գնացել այդ քայլին և չարժե ինձ մեղադրել եղածի մեջ։ Ալեքս, մեզ մենակ թող։ Լավ։ Զավեն, քո կարծիքով մեր ձեռն դու կրակեր ատոմի վրա։ Ես հիմա կոնկրետ անուններ չեմ կարող քեզ տալ, Վարդան, բայց որքան էլ որ ցավալի է, ատոմը ընդամենը գործիք է եղել և ինչ որ մեզ համար անհայտ խոշոր խաղացով, նրան որպես միջոց է օգտագործել, որպեսզի իջիկ դարձնել մեր համագործակցության գաղափարը։ Են ինչ որ մենք պայմանավորվել էինք, պիտի գաղտնիք մնար, Զավեն, ու չեմ կարծում, որ դրա մասին որևէ մեկը գիտեր։ Գիտեին, Վարդան, և փաստային կրակոցներն են, որոնք արձակվել են ատոմի վրա։